մեծ մեծ խնդիր ունենք բնակ ֆոնդի հետ, երկրաշարժից տուժած քաղաք, որպես գիտեք, պաշտոնապես ունենք 83 վթարային շենքի երրորդ կարգի, բայց ոչ պաշտոնական տվյալներով եւ մեր ագնատիտական զնության, որը 3 տասնամյակ անդադար ծեծված թեմա է, դրանց թիվը մի քանի հարյուրյակ է։ Զննենք շենքը, չգիտեմ, նստվածքներ, ճաքեր չունի, բայց արդեն այս գործող նորմերով 9 բալ, 10 բալ երկրաշարժին դիմակայելու համար ինքը չունի սեյսմազինվածություն։ Տարական, ասենք, կրող պատերով շենքեր են, շատ դեպքերում ինքս էլ այդպիսի մի շենքում ապրում եմ, վերանորոգման ժամանակ, ասենք, միջուկը, պատի միջուկը, ոտենց գետնից 1.5 մետրի վրա վերջանում է, չի միանում հիմքի։ Այսինքն, եւ նախագծային սխալներով կան կառուցված, եւ նախագծից շեղված շենքեր, որ բախտի բերմամբ չեն վնասվել, բայց մենք չունենք երաշխիք, որ հաջորդ երկրաշարժին, իսկ դա հաստատ լինելու է, իրենք չեն վնասվի։ Ես դա եմ համարում Վանաձորի ամենալուրջ եւ անվտանգության վերաբերող խնդիրը, եւ դրա բնականաբար լուծումն է շատ մեծ ֆինանսական ծախսեր պահանջում, թե վերջի 4-5 տարում կառավարության, գիտեք, Գյումրու հետ մենք տնակային ավանների այդ վերացման ծրագրերն ենք իրականացնում, ես այդ հանձնաժողովի անդամ եմ եւ շատ մեծ աշխատանք տարվեց գույքագրելու, քարտեզագրելու եւ արդեն գործնական փուլ ենք մտել։ Օրինակ այս տարի հանում ենք այն տնակներ, որտեղ չեն բնակվում, տարածքը մաքրելու համար։ Քանի որ գույքագրումը արվել է, թվերը ավելի որոշակի են, քանի անոթականի մասին խոսք եք Վանաձորում։ Վանաձորը մի քիչ սպეციფიկ է, տեսեք, դիտարբերություն Գյումրի, մենք երկրաշարժից, հենց երկրաշարժից բնական կորցրած բնակիչ այլևս չունենք։ Մի հոգի էր, տարեցկին էր, ինքն էլ մահացել է, այս պահին որևէ բնակիչ, որ երկրաշարժին տուն է կորցրելու, տուն չի ստացել, չունենք։ Մեր տնակային ավաններում կամ տան հերթ ունեցող բնակիչներն են եղել, որ իրենց բնակարան դեռ չէր կառուցվել սովետականության օրոք ու տենց մնացել են անօթևան, կամ ստացել են փոխհատուցում, վաճառել են եւ այլ հարցերով հայտնվել տնակային ավաններում, բայց մեզ համար ամեն դեպքում մեր բնակիչներն են տարբերակում չենք դրում։ Մենք ունենք 672 այդպես ընտանիք, Վանաձոր եւս մի սպეციფიկ բան ունի, 2 կներեք 3 տնակային ավան ունենք, որոնք ավելի շատ կոտեջային ավաններ են, այսինքն թե տնակի անվան տակ են կառուցվել, բայց փայտաշեն տես կոտեջներ են տիպային նախագծով, այդ թաղամասերը մոտ 300 ընտանիք են, համաձայնվել են, որ իրենց բնակեցրած հողամասը ձեռք բերեն պետության կողմից, իհարկե անհատույց կարգով, որպեսզի այդագամ իրենց տունը, մեծ մասը արդեն քարաշեն են իհարկե, բայց նաև շարունակեն ապրեն իրենց, արդեն 3 տասնամյակ ընտեղ են ապրում, մարդկանց մեծ մասը շատ չեն էլ ուզում տեղափոխվել։ Իսկ ունենք տնակային ավան, օրինակ Սանկտ Պետերբուրգի տնակային ավանը, այնտեղ մեր գլխավոր հատակագծով ափամերձ տարածք է, Տանձուտ գետի ափը։ Ամբողջությամբ պետքա տեղահանվեն, իհարկե փոխհատուցում ստանալուց հետո, եւ այդ տարածքը ամբողջությամբ պետքա կանաչ գոտի, դե հիմա առաջի փուլով պետքա մենք այս մարդկանց բնականով ապահովենք, որ հեռանան, նոր այդ տարածքը ամբողջությամբ պետք է դառնա կանաչ գոտի։